Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Xdik show-ն է, մի խոսքով, գնացինք առաջ. Ասում է, կնոջ սիրտը նման է գերեզմանին, մտնողը էլ դուրս չի գալիս, տղամարդու սիրտը նման է շուկայի, արա մտնող հլնողին թիվ ու հաշիվ չկա ջոգում ես։ Սերսուտը կով պահեք, կատ կտա, սեր կունենակ։ Այ օրինակ Թովմասիկ, կարաս ասես, ամուսնացած տղամարդը չամուսնացած տղամարդուց ինչով է տարբերվում։ Ես շատ գիտեմ ախպեր։ Արանգեր ոչ մի բանով պրինցիպի չի տարբերվում, պրոստի ինչ անում է արդեն այնց անում, որ կնիկը չի մանա։ Արա լավ է, Բենո, արա, որ մի աղջկա այդ Facebook-ով ծանոթացա, արա, գնացի տեսա լրիվ ուրիշ մարդ, արա, նկարների հետ ընդ բաբշե չի բռնում, ախպեր, արա, որոշել եմ լրիվ ուրիշ մարդ հետ ծանոթանա, որ գնամ տենամ ինքնա։ Արա լավ, արա, այն որ գնացել եմ, արա, 10-12 աղջկա հարցրեցի, թե ո՞ր շամպունն է ամենալավը, ամեն մեկը մի բանով տվին գլխիս, արա, վրոգի հելը ռադելի մեր բաղնիքից, բան, ջոգն ես։ Արա դու եք ես ասում, արա, այսօր իմ համար մայթով քայլում եմ, դեմիցս մի հատ աղջիկ է գալի, աչքս գցեմ մայքի վրա, գրած է «Յա դուռը»։ Արա ասում եմ, արա, մարդիշկան տուպոյ պտի լինի, որ ասես մայքը հատնել, արա, նյուժելի տոն ուրիշ բան չուներ հատնելու, ես է հատել։ Եկա վրոզի կողովը սանցած պրծած, ես ծանից անկախ վրացում եմ, հետևից նայեմ, նայեմ տենամ մեշկին էլ գրած է «Տիտոժ»։ Արա լավ է, ախպեր, արա, նենց են, արա, մեծերն ասում, արա, քութա երեք կնիկ երեխա ունեն, հիպոտեկով տուն ունեն, ոնց որ ես եմ, արա, այդ մարդկանց դժբախտությունների հեղինակն ու պատճառը։ Ես էլ վառ օրինակ, փոքրուց ասում էին էլի մեծերը, մատդ ուր պատահի մի մցրա։ Ընգերուի ժամը դրված են լինում, ես աղջիկ ասում է, լսի կյանք ասում է, արդեն 3 ամիս է մենք ընկերություն ենք անում, ես մի քիչ վռազ եմ էլի, ինձ եմ ուզում քո ծնողների հետ ծանոթանամ, ըստեղ փռում ասում է, ո աղջիկ ջան, լսի, ես անձամբ մերոնց հետ ծանոթացել եմ 9 ամիս հետո, 9 ամիս սպասել եմ, մի քիչ ամպեր էլի։ Ավեն մոտիկանում աղջիկան ասում է, լսի, քեզ այնքան շատ եմ սիրում, որ քիչ է մնում տանս վրաս ես մեծ տարերով քո անունը գրեմ, ասում է, լսի, ոչ թե իմ անունը գրի տանդ վրա, այլ տունդ գրի իմ անունով, ջայլ ջան։ Սնգերանգերուն ասում է, լսի, դու ոչիլ ես, ասում է, վատ ես խիան ոչիլ ես, աղջի բախի գլխիցս դուրս չես գալի։ Տղեն աղջիկան ասում է, ասում է, կներեք, քանի տարեկան եք, աղջիկը ֆռում ասում է, կներեք, բայց չգիտեք, որ աղջիկներից տարիք չեն հարցնում, ասում է, լավ, իսկ քանի կիլո ես, ասում է, լավ, ավել լավ առաջի հարցի պատասխանեմ, 40 տարեկանում։ Տղա աղջիկ իրար հետ շփվում են, ոբշում գրվելով որոշում են հանդիպեն, ես տղեն աղջիկն ասում է, լսի, բա ես քեզ ո՞նց եմ ճանաչելու էլի, որ իմանամ ում մոտիկանամ, ասում է, դե ես բոյս մետր ու կեսը, քաշս էլ տենց 50 կիլո, ասում եմ, բա ես քեզ ո՞նց եմ ճանաչելու, ասում եմ, դե ես էլ ուրեմն մի ձեռս կշեր քալնելու, այն մի ձեռս մետր։ Տղա աղջիկ խոսում են, ես տղեն ես բլանզինկին ասում եմ, իսկ դուք ամենաշատը ի՞նչ եք նախընտրում էլի, Թումանյան թե Իսահակյան, ասում եմ, ճիշտ ասած ես ավելի շատ նախընտրում եմ Հյուսիսային Պողոտան։ Ես աղջիկը գնում ավտոդպրոց քննությունը անձնելու, հարցնում են, ասում են, իսկ ինչ եք անելու կարմիր լույսի դեպքում, ասում է, դե պրինցիպի տենց բան չեմ հասցնի, շատ շատ կարողանամ մի հատ մտնեմ Facebook, դուրս գամ շուտ։ Իսկ կնիկը մարդուն ասում է, լսի, սիրելիս, մեր երեխին տաղանդ ունի, ասում է, ինք այսօր աթոռի վրա անես ճանջերի նկարը, որ ես ձեռքով ուժեղ հարվածեցի ու ձեռքս ցավար, մարդը ասում է, կնիկ դու լավ ես պրծե, ասում է, խի, որովհետև երեք տղեկ բաղնիքի պատին մի հատ այնպես ոց էր նկարել, որ ես վախեցա ու դուրս եկա իրան նկարած դռան մեջով։ Մեկը զանգում է հիվանդանոց, ասում է, բժիշկ ջան, կներեք էլի, ասում է, երեխես գրի չա կուլտվել, ի՞նչ անեմ, ասում է, դե ի՞նչ պիտի անեք, մի որոշ ժամանակ մատիտով յոլա գնացեք, միջև գանք հասնենք։
smart ekanga nas vay kani geschem askenum et vor mer tagan etkan charutyunner anum khuliganutyunner anum dursa khitas zer sovorutyan amadzayn ches galis mi advres munatkas ases hala tes tagat inch anum kani ka farmasna o fay mar chem uzum ani mas tes banelov kes tsara bernem hena inch ellum harevan gargoyne masum Smart matlab kokhni tain makkani ke batmas ma chi pas me vechis eto ches utelu asma ha kyank es vechir bartujits eto el vosh mi ban chem utelu Smart zang makkangan asma kani ke tin chey letse do chashi mej asma chem asi kyank es eti gakhni recept asma chi gjvela set in zeta kirki che bizhnen en uzumi manan yes ima boxumem Khorurt amusnatsats kanans Սիրելի տիկնայք, հետևեք ձեզ, այլապես ստիպված պիտի հետևեք ձեր ամուսիններին։ Սկնիկը գնումա հոգեբանի մոտ ասմա, բրժիշկան ասմա, էլ չեմ դիմանում ասմա, ինքը ասմա, երեք գիշեր, սաղ գիշեր, քնի մեջ, ուրիշ աղջկա անուն էր տալիս, ասմա բա հետո որ զարթնեց, ինչ ասեցիր, ասմա էլ չզարթնեց։ Ախ, դեր ասմա, ով ընկերուհի ունի, աստված պահի, ով էլ չունի, հեռու պահի։ Որովհետև ասմա, եթե կինը կյանքդ քանդուք հարապ չի անում, կյանքդ չի կործանում, ներվերդ չի ուտում, ուրեմն ախպերս, էտի իսկական կնիկ չի, սթից բանը։ Մարդու կնիկ կրվում են իրար հետ, այս կնիկը վրայա տալի ասմա, լսի, դու ես ինչ անհաջողակ ամուսին ես, ասմա խիայի կնիկ, ասմա այս 20 տարի ամուսնացած ենք, դու ոչ մի բան չես արել, ոչ տան համար, ոչ իմ համար, ոչ մի կոպեկ քո հետ չես քցել, ասմա ոչ մի բան չես արել ես քան վաղ, ասմա սալ ես 20 տարվա մեջ ես եմ քեզ պահել, փող եմ տվել, որ ապրես, կերակրել եմ, հաց եմ տվել, շոր եմ առել, ասմա դաժե կողքդ եմ քնում, ես մարդը ֆռում նայեմ, ասմա կնի քմի ջարի քցենք, բռնենք տենանք, հիմա մեզանից ո՞վ է ավելի անհաջողակ։ Այս կնիկը գալի մարդուն ասմա, կյանքս ինձ մի քիչ փող գտաս, մարդը ֆռում ասմա, չէ, կյանքս գլուխս ցավում է։ Հա, ուսս մի հատ փաստ, ասմա, եթե տղամարդը լռում է, ուրեմն մի բան մտածում է, եթե կինը լռում է, ուրեմն մտածողի գլխին մի բան գալու է։ Մարդը կնդան ասմա, այ կնիկ չջորիմ, ասմա, այս գարդիրոպիտ ոնց որ ձեներ ա գալի, հա? Ասմա հա, շորերս են դուրս գալիս մոդայից։ Ես մարդու կնիկ նստած են մեկ էլ դուրը ծեցում են, ես մարդը գորում ասմա, հետովը, դրան հետևից ասմա, զիբիլի կնիկն է, մեկ էլ մարդը պրում կնգան գորում ասմա, աղ չարի, ոնց որ աղպորդ կնիկն է եկե։ Եմ վերջում ասմա, երեկոյան ամուսինը ձկնորսությունից վերադարձավ տուն, այս տեսքով, ու դրանից հետո նրան էլ ոչ ոք չի տեսել։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, աջողություն։